Sirelia Irena Kisnet, Yake as Kanadier on Afagana Sterche, Pites, Shapatora, Yelpor, Jamat Asnuk, Zero, Haiti Darza, Borna, Mergele, Ayastani Zimbatusheni, Kamon Stavipet, General Gendapet, Onik Gasparyani, Pashtoni Tazatelu, Nikoli Mishnor Tuchune, Մեր հազարավոր քաղաքացիներ ուրախությամբ պահապրեցին, հպարտությամբ պահապրեցին, քանի որ հստակ հասկացան, մեր երկրում դեռ ամեն ինչը չէ պետական կառավարման մեջ, որ հասնվել է կիսագրագետների ու խելագարների, դեռ երկրի ամբողջական անվտանգության մասին մտածող մարդիկ կա, որոնց թվում նաև Հանրապետության նախագահ։ Եվ դա շատ կարևոր է ամեն մի քաղաքացու համար, որպեսզի նա հասկանա, որ դեռ կա երկիր այս վիճակից դուրս բերելու հնարավորություն արդինս նախագահի և նաև ամեն մի այլ քաղաքացու, որ այսօր երեք մյուս օրը կանգնած էին Բաղրամյան պողոտայում։ Եվ այստեղ այս հազարավոր քաղաքացիների ներկայությունը գալիս է ուշտալու, օրակցելու նախագահ Արմեն Սարգսյանի, որպեսի շարունակի նույն վճռականությամբ, նույն ազնվականությամբ Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը և օրենքներին հետևելով չորեքշաբթի օրը երկրորդ անգամ ոչ ասի այն խելագար նախաձեռնությանը, որը լուրջ հարվածի տակ է դնել մեր ազգային անվտանգությունն ու բանակի միասնականությունն ու արտոնակությունը։ Մեր ծափերով ողջ ունենք և զորացնենք։ Սիրելի հայրենակիցներ, շատ կարճ, նորից վերահաստատում եմ այն ինչ որ ասում էին Բաղրամյան պողոտայի հանրավաքում, ամեն մեկիս ներկայությամբ է, որ շենքը ամուր է, ոչ թե որպես քարաշեն շենք, այլ որպես ինստիտուտ, նախագահական ինստիտուտ, երկրի սահմանադրության երաշխավոր, չլինի այս շենքի ամրությունը, չլինի նախագահի հաստատակամությունը, ամեն ինչ ընկնելու է այդ խելագարների ձեռքը, որոնք ամեն օր կարող է սահմանադրություն փոխել, օրենք փոխել։ Ձայնը տրվում է Արթուր Ղազինյանին, մեր Հայաստան կուսակցության նախագահ, հայրենիքի